պայմանական նշան ունեն, պատահաբար ես իմացա, մատները դու այսպես արա, բայց իմացիր գաղտնիք է դա, նրանց ես փոխանցում են, ջերմ ողջույններն իրենց, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ մեծ, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ մեծ, իսկ թե ովքեր են այդ ֆիքսիկները, գաղտնիք է շատ մեծ։ Մանրամասնիկը։ Ոչինչ չեմ հասկանում։ Քիչ առաջ աշխատում էր։ Ողջույն Դիմդիմիչ։ Սիմկա, Նոլիկ, այստեղ ինձ մոտ Նույնիսկ չառաջարկ ես խաղալ, մենք զբաղված ենք։ այդ ինչով։ Իսկ մենք այսօր փոխարինում ենք մեծերին։ Նույնիսկ օգնիչն են վստահել։ Իսկ պապուսն ու Մասյան հարևան ֆիքսիկներին ժյուր են գնացել։ Ժամանակին պապուսն աշխատել է նրանց հետ տիեզերագնացների նախապատրաստական կենտրոնում։ Մանկուց պապուսը երազում էր տիեզեր թռչել։ Չէ՞ որ ֆիքսիկներ պետք են նաև հրթիռներում։ Նա նույնիսկ աշխատանքի անցավ տիեզերագնացների նախապատրաստական կենտրոնում։ Պապուսն այնտեղ հետևում էր ցենտրիֆուգի սարքի աշխատանքին։ Դա մի, այսպես ասած, սրընթաց կարուսել է, որով մարզում են տիեզերագնացներին։ Պապուսը նույնպես մարզվել է դրանով։ Ցավոք, այն օրը, երբ մարդիկ տիեզեր թռան, պապուսի մոտ հանգստյան օր էր։ Եվ հրթիռը թռավ առանց նրա։ Այդ օրվանից պապուսը տանել չի կարողանում հանգստյան օրերը։ Բացի այդ, նա երազում է ցենտրիֆուգի նման մի բան նորոգել։ Օրինակ, մածկի մեքենա։ Սակայն դա հակառակի պես ոչ մի կերպ չի փչάει։ Ուրեմն դուք այսօր ամեն ինչ նորոգում եք։ Դե հա։ Այդ դեպքում ուրախացեք։ Իմ մեքենան չի ընթանում։ Ուրա, գործ գտանք։ Նոլիկ, նստիր մեքենան։ Այսպես, եւ ի՞նչն է փչացել այստեղ։ Սպասիր։ Ահա, մանրամասնիկն է այրվել։ Շատ մարող է պատվել։ Որտեղից կարելի է գտնել նմանը, բայց մաքուր։ Մաքուր։ Օ, Նոլիկ, դու հանճար ես։ Ճիշտ նման մանրամասնիկ ամանեղեն լվացող մեքենայի մեջ։ Վազենք։ Հետաքրքիր է, իսկ այս մանրամասնիկներն ինչպես են միանում իրար։ Այ այս բանի միջոցով, որը կոչվում է տպահարթակ։ Տպահարթակը պատրաստվում է այսպես։ Նախ դրամակերևույթը ծածկում են մետաղի բարակ շերտով։ Հետո այդ մետաղի վրա նշագրում կամ տպագրում են ուղիները։ Դրանից հետո ավելորդ մետաղը մաքրում են հատուկ քիմիական խառնուրդով։ Իսկ հարթակի վրա մնացած մետաղական ուղիներն օգտագործվում են փոքրիկ հաղորդալարերի փոխարեն մանրամասնիկներն իրար միացնելու համար։ Մնում է միայն անհրաժեշտ տեղերում մանրամասնիկներ զոդել ուղիներին։ Կաշիր! Դիդիշ! Դիմդիմիչ! Դիրիշ! Ուրա, գնաց։ Դիմդիմիչ, ամանեղեն լվացող սարքը միացնում եմ։ Քո սենյակում կեղտոտ ամանեղեն չկա։ Ոչ։ Կանգնեցրու։ Ինչը կանգնեցնում։ Մայրիկին կանգնեցրու։ Ախր մանրամասնիկը մենք ամանեղեն լվացող սարքից ենք վերցրել։ Մայրիկ, սպասիր, չմիացնես։ Ես այստեղ Ես կեղտոտ բաժակ ունեմ։ Մալիկ, իմ ետևից, հեռուստացույցի մեջ է նման մանրամասնիկ կա։ Այժմ ամանեղեն լվացող սարքի մեջ։ Հազիվ հասցրեցինք։ Մանրամասնիկը մենք հյուրասենյակի հեռուստացույցից հանեցինք։ Ոնց թե հեռուստացույցից։ Հիմա մայրիկի սերիալն է սկսվելու։ Հեռուստացույցն աշխատում է։ Իսկ մանրամասնիկը որտեղից վերցրիք։ Հայրիկի համակարգչից։ Ողջույն բոլորին, ես տանն եմ։ Ողջույն, ընտրելու ես։ Ավելի ուշ, շտապ պետք է աշխատեմ համակարգչով։ Սիմկա, վազենք։ Էլ որտեղ նման մանրամասնիկ կա։ Ստոպ։
Բավական է վազեք։ Ահա այստեղից վերցրեք։ Հետո մենք մանրամասնիկը դրեցինք համակարգչի մեջ եւ այն կրկին աշխատեց։ Այդ է տարօրինակությունները կարել։ Հիշեք, վարպետներ, երբեք մի նորակեք մի սարքը մյուսի հաշվին։ Հասկանալի է։ Իսկ մանրամասնիկը պետք է վերցնել փոքր պահեստում հին ռադիոընթունիչից։ Պապուս, բայց այն չի աշխատի։ Այն 100 տարի է, ինչ չի աշխատում։ Մասյայի հետ մենք այնտեղից մանրամասնիկների կես տարքն հանել են։